Belgradi kentronum serbera kraki en talis Kosovoi droshe. Հարյուրավոր քաղաքացիներ երթով Կոսովոն Սերբիայի սիրտն է վանկարկելով անցնում են մայրաքաղաքի կենտրոնական փողոցներով, այդպես աջակցելով Կոսովոյի հյուսիսում ապրող սերբերին. Մեր հայրենակիցները օկուպացված Կոսովոյում այնքան շատ են տարապում, սա անվազագույնն է, որ նրանց համար կարող ենք անել. Ես այստեղ եմ հանուն Կոսովոյի սերբերի, թե չէ նրանք տանջվում են, իսկ մենք այստեղ վայելում ենք մեր կյանքը։ Մենք չենք ընդունում որևէ համաձայնագիր, Կոսովոն Սերբիայի մաս է և կմնա Սերբիայի կազմում։ Ակցիայի մասնակիցները ակնկալում են, որ Սերբիայի իշխանությունը վճռական գործողությունների կդիմի։ Սերբիայի նախագահը արդեն հայտարարել է, որ իրենց բանակը պատրաստ է պաշտպանել սերբերի իրավունքները Կոսովոյում։ Հավանաբար 5-7-ի նա կդիմի Կոսովոյում ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելության, KFOR-ի հրամանատարությանը։ Այդ ուժերը պատասխանատու են Կոսովոյում կայունության համար։ Կառավարության նիստում կորոշենք, ինչ բովանդակությամբ նամակ պետք է ուղարկենք KFOR-ի հրամանատարին։ Իրավիճակը Սերբիայի ու Կոսովոյի միջև նորից լարվել է սերբ նախկին ոստիկան Դեյան Պանտիչի ձերբակալությունից հետո։ 4 օր առաջ Կոսովոյի սերբերը բարիկադներ են դրել այդ երկրի հյուսիսում ու փակել Սերբիայի հետ սահմանային անցակետեր տանող հիմնական ճանապարհները։ Հիմա այդ անցակետերը հնարավոր չէ հատել ոչ ոտքով, ոչ մեքենայով։ Բեռնատարներով են փակել ճանապարհները, խարույկ են վառել, որ ցուրտը չխանգարի ակցիային, ու գիշերցերեք հսկում են բարիկադները։ Սերբիա-Կոսովո սահմանային անցակետերի մոտ գտնվող զորամասը այցելել Սերբիայի պաշտպանության նախարարը, ստուգումներ է արել։ Սերբական բանակի հետ Սերբիայի բոլոր քաղաքացիներն ապահով են, հավատացեք ձեր բանակին։ Բանակը չի ցանկանում բախումներ ու պատերազմներ, բայց պատրաստ է պաշտպանել երկիրը և քաղաքացիներին։ Լարվածության աճի ֆոնին Պրիշտինայում Կոսովոյի նախագահին է հանդիպել Արևմտյան Բալկանների հարցերով ԱՄՆ հատուկ ներկայացուցիչը։ Մենք լավ գործընկերներ ենք, ուրախ ենք սերտ կապի մեջ լինելու համար։ Եվրոպական միության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը կոչ է արել Սերբիային ու Կոսովոյին թուլացնել լարվածությունը, Ռուսաստանն էլ է արձագանքել, Կրեմլում ուզում են, որ բոլոր հարցերի համար դիվանագիտական լուծում գտնվի, բայց Պուտինի խոսնակը նաև ընդգծել է, որ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը չի դիմել Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին Կոսովոյի ճգնաժամի կարգավորման հարցում օգնության համար։ Արմենի Հովսեփյան, Միլենա Պողոսյան, Հայլուր, Երևան։